Իսկ ինչ վիճակ ունենք շուկայում, արտահանումներ եւ այլն եւ այլն։ Չնայած նախորդ օրվա քննարկումների ժամանակ մենք մի շատ կարեւոր ինդիկատորի հետ առնչվեցինք, եթե մեր տեղական շուկայում գների էական անկում կա, այդ նշանակում է, որ արտահանման պրոբլեմների, այսինքն դա շատ լավ ինդիկատոր է, այսինքն մեր շուկայում ինչ աստիճանի գնանկում կա եւ չկա, եւ ընդհանրապես մեր արտահանումների դիվերսիֆիկացիան ինչ վիճակում է, որովհետեւ այդպիսի ազդակ, որ մեր շուկայում գնանկում կա, մասնավորապես մրգի, բանջարեղենի եւ այլն եւ այլն, այսինքն բանջարեղեն մրգային դեֆոլտ ունենք, տենց ոնց որ թե տենց ազդակ մենք ընդհանրապես չունենք, ընդհակառակը որոշ դեպքերում նույնիսկ ասվում է, որ թանկ են եւ թանկացել են ծիրանը, կեռասը, լոլիկը, ելակը ինչ որ անսովոր բարձր գին ունի։ Հիմա սա ի՞նչ է նշանակում, պարոն Պապյան, եւ արտահանում կար դիվերսիֆիկացիայի պրոցեսը ո՞նց է գնում։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մի քանի թվեր ներկայացնեմ, եթե կարելի է։ 2026 թվականի հունիսի 1-ից մինչև 25-ը, երեկ ներառյալ, արտահանել ենք արդեն 1071 տոննա ծիրան, ընդ որում այս 1071 տոննայի 90%-ը վերջին մեկ շաբաթվա ընթացքում, որովհետև նոր է ծիրանը հասնում կամ արդեն հիմա ընթացքի մեջ է։ Կեռասը 882 տոննա, կեռասը հակառակը արդեն գնալով սպառման են գնում, ավարտվում է։ Մոտ 40 տոննա խնձոր, դա այն փոքր քաղցր խնձորներն են, թութ, թուզ, հաղարջ, մոշ 100 տոննա, ելակ ազնվամորի 87 տոննա, 140 տոննա լոլիկ, 490 Պապյան, այդ թվերը մեզ շատ բան չեն ասում։ Հիմա ինձ ավելի շատ գնահատականն է ընդհանուր, որովհետև այդ թվերը որ նայենք, պետք է, ասինքն մեզ համար ինդիկատիվ լինեն, պետք է նայենք անցած տարվա թվերը, անցած տարվա բերքատվություն, անցած տարվա բերքի ծավալը եւ այլն եւ այլն։ Այդ մեզ ոչ մի բան չի ասելու։ Հիմա մենք շուկայում ինչ վիճակ է։ Մենք տեղի է ունենում, այսինքն մենք որ հատվածում է, որ մենք ինչ որ ճգնաժամային իրավիճակ ունենք։ Կա այդպիսի տեղ, որտեղ մենք տենց լարված ճգնաժամային իրավիճակ ունենք։ Պարոն վարչապետ, ըստ էության գնանկում կա, տեսանելի գնանկում երկու ուղղություններով, ծաղիկն է եղել, որի մասին մենք գիտեինք, եւ լոլիկը։ Մնացած ուղղություններով առանձնահատուկ գնանկում չի նկատվում եւ առկա բերքը կամ շուկայում ամբողջովին վաճառվում է, կամ արտահանվում է։ Լոլիկի դեպքում էլ է վաճառվում, ուղղակի գները մի իջել են Դե համատեղ հիմա անցած տեսեք, տարվա։ Հաշվի առնելով այն ծրագրերը, որ մենք անում ենք, նաև այդ մի քիչ էլ մենք այդ սցենարն էլ ենք նկատի ունեցել, որովհետև եթե հաշվի առնենք, որ նույն լոլիկ արտադրողների համար հիմնականում մենք աջակցության ծրագրեր ենք անում ջերմոցների մասով, խոսքը ջերմոցում արտադրվող լոլիկի մասին է, չէ՞, Այո, դեռ դաշտը հողի չի լոլիկը, եղել։ Ինչպես ասում են, դեռ չի էլ հասել։ Դա նշանակում է, որ այդ գնանկումը ինքը վաճառքները խթանելու նաև բերելու է եւ ընթացիկ ծախսերը փակելու համար կարևոր խթան։ Այսինքն արտադրողները այսօր երկու իրանց հիմնական հոգսից մենք ազատել ենք։ Այսինքն մի հոգսից երկու կոմպոնենտով՝ տոկոս, մայր գումար, վարկերի վճարումները։ Հիմա ներքին շուկայի ակտիվությունը, ես այսօր նայում եմ նաև մեր ուղևորա հոսքերը, էլի օրը օրը իհարկե այդտեղ երևի տրանզիտ ուղևորներն էլ կան, թե այդտեղ նրանք են, ովքեր դուրս Հայաստանի Հանրապետություն են մտնում։ Մի հաշվետվության մեջ կան, մյուսի մեջ չկան, պարոն վարչապետ, բայց բան տրանզիտներն էլ հանած աճը էական է այս տարի նախորդ Այսինքն շատ մեծ ուղևորահոսքեր են գալիս Հայաստանի Հանրապետություն, որը նաև բնականաբար սպառումն է մեծացնում, եւ այս առումով կարծում եմ, որ առնվազն այն մտավախությունները, որ կային, ու ընդ որում հիմա արդեն կարող ենք ընդհանուր տենց եզրակացություններ անել, որովհետեւ այս իրավիճակը 2 ամիս արդեն մոտավորապես 2 ամսվա, մի ամսվա, 2 ամսվա պատմություն ունի, եւ մենք քաջալերում ենք մեր բիզնեսին, որ ադապտացվի, եւ սա կարծում եմ մեծ հաշվով բոլոր սցենարների դեպքում պլյուսով է լինելու, որովհետեւ ի վերջո մեր նախկինում այդքան խնդրանքները, հորդորները, քաջալերանքները եւ այլն եւ այլն ոչ մի ազդեցություն չեն ունեցել, բայց մյուս կողմից ցույց է տալիս, որ մենք հընթացս պատրաստվել ենք նաև, որ տարբեր ուղղություններով մենք դիվերսիֆիկացիա իրականացնենք։ Եւ հիմա մենք տեսնում ենք, որ նոր ուղիներ են ի հայտ գալիս, նոր արտահանման երթուղիներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Ծաղիկի պարագան այնա, որ ինքը սպეციფիկաներ ունի եւ հիմա մեր ծաղիկ արտադրողները հնարավորինս արագ պետք է ադապտացվեն այն ուղղություններին, որոնք բացվել են, որոնք մեծ հաշվով սահմանափակում չունեն։ Այստեղ խնդիրն է նա, որ պետք է այսինքն այնտեղ քանակի սահմանափակում հաստատ չկա, այստեղ պետք է կարողանալ մտնել պրոցեսի մեջ եւ պրոցեսի տրամաբանությամբ եւ կարգավորումներով գործել։